Փաշինյանն ասում է, որ դրսում ապրող հայերը չպետք է Հայաստանի վրա հույս դնեն, համաձայն եք։ Չէ, ես համաձայն չեմ, պետք է հույս դնեն։ Հայը մնում է հայ, որտեղ ուզում է լինի։ Իսկ ինչու է Փաշինյանը այդպես ասում։ Չգիտեմ, դա արդեն իրենք գիտեն, դա ես չեմ կարող ասել, բայց ես իմ կարծիքն եմ ասում, որ հայը մնում է հայ, որտեղ ուզում է լինի։ Ուզում է Ռուսաստան լինի, ուզում է Ամերիկա լինի, որտեղ ուզում է լինի, ուզում է Հայաստանում լինի։ Չէ՞ որ մենք մի ազգ ենք։ Մենք տարբեր ճյուղավորված ազգեր չենք, ոչ էլ ուրիշ դավանանքներ ունենք։ Մի դավանանք ունենք, մի ազգ ենք մենք։ Պետք է հայը մնա հայ։ Իսկ ինչու Փաշինյանը չի ընդունում նրանց։ Չեմ անում, դա արդեն ինքը թող այդ հարցին պատասխանի։ Ոչ չի ընդունի, այդ անհնարին է որ չընդունեն։ Ասում է Հայաստանի վրա հույս մի դրեք։ Հայաստանի վրա հույս մի դրեք, բա ում վրա հույս դնեն։ Եթե նեղ ընկնի Հայաստանը, նրանց վրան հույս չի դնելու, իսկ նրանք որ նեղ ընկնեն Հայաստանը հույս չի դնելու, փոխադարձ կապերի մեջ են, չէ՞։ Ես Սփյուռքում չեմ ապրել, չեմ կարող ասել։ Մի օրվա մեջ 30 անգամ բան ա շուրջ գալի, ինչ ասեմ։ Բան վրա հույս դնել։ Ասում է Հայաստանի վրա պետք է հույս չդնեն։ Ոչ կարող է այդպես բան։ Ում վրա հույս դնեն բա այդ մարդիկ։ Իսկ ինչու է Փաշինյանը այդպես մտածում, այդպես ասում։ Դե արդեն իրեն պետք է հարցնեք։ Չեմ կարող ասել։ Իրա տեղը ես չեմ կարող։ Որ հայ ելներ ինքն էլ իրա ձևով։ Չեմ պատկերացնում, որ հայն այդպես բան ասել։ Չեմ կարող ասել, նախ եթե ինքը հայ է, ցանկանում է իր Հայաստանը գա, իր երկիրը գա, թող գա, ի՞նչն է խանգարում։ Вообще Փաշինյանը սխալ է, չգիտեմ։ Ես գտնում եմ, որ սխալ է։ Հույս դնելը ո՞րն է, իրանց հայրենիքն է, պետք է վերադառնան։ Շատ բան կարող է ասել, շատ։ Կյանքը ընթացքը ցույց կտա։ Փաշինյանն ասում է, որ դրսի ապրող հայերը պետք է Հայաստանի վրա հույս չդնեն, համաձայն եք։ Այժմ որ միկրոֆոնը տարենքով չեմ ուզում էլի զայրանամ, ուրիշ բաներ խոսամ։ Գոնե լավ այդ մասով ասեք մի բան։ Հիմա սփյուռքահայերը պետք է Հայաստանի վրա որպես Փաշինյանը մարդ զիբիլը ավելի լավ է։ Ես ընդհանրապես իրա ոչ մի խոսքի հետ համաձայն չեմ, կներեք։ Փաշինյանն ասում է, որ դրսում ապրող հայերը պետք է Հայաստանի վրա հույս չդնեն, համաձայն եք։ Ոչ։ Ինչու՞։ Տենց եմ մտածում։ Ինչի՞ բայց չդնեն։ Չէ, պետք է հայ են, պետք է հույս դնեն Հայաստանը, էս է իրանց հայրենիքը, հո արտասահմանը չի իր հայրենիք։ Այնտեղ մենակ փող են աշխատում։ Հայրենիք էս է ճանաչում։ Փաշինյանն ասում է, որ դրսում ապրող հայերը պետք է Հայաստանի վրա հույս չդնեն, համաձայն եք։ Չէ։ Իսկ ինչու է Փաշինյանը այդպես մտածում։ Ասում, որ երկիր գնացել եք, այդ երկրի վրա հույս դրեք, բայց ամեն հայ իր երկրի վրա է հույս դնում, որ ուզում է ապրել։ Շնորհակալություն։ Փաշինյանն ասում է, որ դրսում ապրող հայերը պետք է Հայաստանի վրա հույս չդնեն, համաձայն եք։ Չգիտեմ։